Լեան տապանում հյուրընկալել եմ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ Եղիշե Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մեր նախորդ հարցազրույցի ժամանակ, անդրադառնալով սահմանային անցակետի կնիքի վրայից Արարատի պատկերի հանման այդ որոշմանը, ասացիք, որ գործող իշխանությանը ռուսները եւ թուրքերը դրել են, գցել են մի քաղաքականության մեջ եւ այդ ուղղությամբ տանում են։ Հիմա գրեթե նույնպիսի գնահատական է հնչում հոգեվորականություն, իշխանություն առճակատման հետ կապված, ասում են Փաշինյանը թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջով է թիրախավորել կաթողիկոսին։ Դուք ինչ տպավորություն ունեք եւ ինչ եք կարծում, ինչու պետության համար այս կարևոր ժամանակահատվածում երկու այդ ինստիտուտների ղեկավարները չեն կարողանում լեզու գտնել կամ խնդիրները, եթե կան, այդ խնդիրները լուծել ոչ այն ճանապարհով, որով մենք տեսնում ենք, այսինքն հրապարակային վիրավորանքներ, ծայրահեղ մոտեցումներ։ Երբ խոսակցությունը սկսեց Արարատից, Արարատ Արագածով փոխարինելու, հետո մեր դասագրքերում փոփոխություններ, հա, այն ծայրից արդեն պարզ էր, թե այս ընթացքը ուր է գնում։ Մոռանանք թելադրանքները։ Մեր երկիրը գտնվում է արտաքին կառավարման տակ։ Միանշանակ չի կարելի ասել, որ կառավարման տակ, որովհետև պինգ-պոնգի գնդակի պես մեր իշխանությունը փորձում է հաճոյանալ թե հյուսիսին, թե արևմուտքին, թե արևելքին, եւ այս զիջողական, հանձնվողական քաղաքականության մեջ բնականաբար անընդհատ պարտադրվում են էլ ավելի մեծ պահանջներ։ Չէ, սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին դա ամենա հայկական պետությունից զատ ամենահեղինակավոր կառույցն է մեր հայության համար, նաև աշխարհի համար։ Չմոռանանք, որ մեր վեհափառը օգտվում է ամենաբարձր իրավունքներից քրիստոնեական աշխարհում եւ իրավունք ունի խորանի վրա նստելու մյուս կարևորագույն եկեղեցիների ղեկավարների կողքին։ Եթե հիշում եք, վերջերս այնտեղ ավելացավ մի աթոռ անգլիկան եկեղեցու, հա, արդեն այնտեղ կարծեմ թե չորրորդ աթոռը ավելացավ։ Եւ համայն հայության միավորող կառույցը հենց եկեղեցին է, որտեղ որ հայությունը կուտակվում է, անպայման իրենց համար եկեղեցի են, չէ, կառուցել, դարեր շարունակ այդպես է եղել եւ հավաքվել են դրա շուրջը։ Հայկականությունը պահպանելու, հա, հավատքը պահպանելու եւ այլն եւ այլն։ Եւ բնականաբար, եթե խնդիր է դրված մեր թշնամիների կողմից հնարավորինս մեզ թուլացնել, եւ այդպիսի հայտարարություններ լսում ենք արդեն մահմեդական առաջնորդների կողմից, որ Սփյուռքը եւ եկեղեցին ռևանշիստական տրամադրություններ եւ այլ, եկանք հասանք տեղ։ Կոնկրետ ինչ է։ Պահանջատիրությունը հայկական Սփյուռքն է, միշտ մնացել է Սփյուռքի ուսերին, այդպես ասենք, քանի որ սովետական երկիր էր, իսկ սովետական միությունը ցարական Ռուսաստանի իրավահաջորդն էր, այսպես ասենք, հա, եւ Թուրքիայի հետ ունեին Մոսկվայի պայմանագիրը մարտի 21-ի, ոնց Հայաստանը կիսեցին, այդ դրան հետևելով պահպանում էին այդ բանը եւ հայկական հարցի արծարծման խնդիրը Այստեղ հնարավոր չէր սովետական Հայաստանից մինչև այն ժամանակները, ինչ Թուրքիան անցավ ՆԱՏՕ։ Այն ժամանակ արդեն թույլատրվեց ինչ-որ բաներ անել, հուշարձան կառուցվել եւ այլն։ Եթե շատ երկար չասեմ, թիրախավորված են մեր էության, մեր ինքնության, մեր շարունակականության, մեր ժառանգության, բոլոր այդ արժեքները թիրախավորված են։ Ցավը այստեղ են, դա միշտ է եղել, բայց ցավը այստեղ նա է, որ դրա սպասարկողը դարձել է մեր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի դեմքով։ Հասկանում եք, սա պետք է նայել միայն այդ պրիզմայով։ Ստեղ ոչ հոգևորականների բարեվարքության հարց կա, որովհետև այն մերժող հոգևորականները, որոնք հիմա կոալիցիա են կազմել եւ շրջիկ բանի թափառախմբի նման այստեղից այնտեղ են գնում, հա, սպասարկելով այդ նարատիվը, նրանց բարեվարքության մասին էլ կարելի է կասկածներ հայտնել, չէ՞։ Մինչև բարեվարքությանը անդրադառնալը, պարոն Պետրոսյան, ես հարց ունեմ ձեր առաջին հատվածի հետ կապված, ձեր ասելիքի առաջին հատվածի հետ կապված։ Դուք ասացիք ամենահեղինակավոր կառույցն է մեր եկեղեցին եւ նրա առաջնորդը, նրա ղեկավարը, որը տվյալ դեպքում կաթողիկոսն է, այո, շատ մեծ ազդեցություն ունի։ Հիմա մենք փորձենք օբյեկտիվորեն գնահատել։ Մեր կաթողիկոսը իր այդ ազդեցությունը կարողացավ ըստ պատշաճի, ըստ արժանավույն օգտագործել, եթե չդիտարկենք 2020 թվականի պատերազմից առաջ, գոնե դիտարկենք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո եւ հատկապես շրջափակման ժամանակ։ Հասկանում եմ, կարողացավ օգտագործել, թե չկարողացավ։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ինչու՞ չկարողացավ։ Որովհետև նա էլ են մեր երազած դիրքում չի, ինչպես եւ մեր երազած դիրքում չի մեր վարչապետը։ Ինչ դիրքում է մեր կաթողիկոսը։ Լուռ, սպասարկող, բոլոր իշխանությունների հետ պատասխանատվությունը կիսող, այսպես ասեմ, հա։ Այնպես չի, որ մենք շատ երջանիկ ենք այս ամեն ինչ, բայց այստեղ խնդիրը այլ է։ Սա մեր եկեղեցու պառակտման խնդիր է դնում։ Այսինքն, գանք էլի մի փոքր էքսկուրս անենք։ Հայրենիքը դա պետությունն է, չէ՞։ Սենց նարատիվներ էլ կար, չէ՞, որ կենտրոնացեք Հայաստանի վրա, ինչ հայրենիք, ինչ բան, ինչ պատմություններ, ինչ ժառանգություն, այս ամեն ինչը սենց որ երբ որ շարում ես, սենց հուլունքի նման շարվում է ամբողջ տրամաբանական բանը, շղթան։ Սա ոչ կաթողիկոսի թեմա է, ոչ եպիսկոպոսների, հասկանում եք, սա մեր եկեղեցու պառակտման թեմա է, որով կթուլացնեն համահայկական ներուժը։ Ես հարցս այլ կերպ ձևակերպեմ։ Կաթողիկոսը դրա դեմ է պայքարում, այսինքն այդ պառակտման դեմ է պայքարում, թե կաթողիկոսը զուտ հիմա դիմադրում է իր անձնական շահերի համար, իր անձնական խնդիրները լուծելու համար։ Նաև կարծիք կա, որ կաթողիկոսը բոլորն են տեսնում, որ նա աջակցում է Ռուսաստանի հետ, Ռուսաստանին հարող ուժերին, հետևաբար նաև անթաքույց կառավարության ղեկավարը ուղիղ հայտարարում է, որ ենթարկվում է օտարերկրյա հատուկ ծառայությունների ավագ լեյտենանտներին, ծանոթ զեկուցումներ է անում եւ այլն եւ այլն։ Ասել հիմա կաթողիկոսը պառակտումն է գիտակցում եւ դրա դեմ է պայքարում, թե նա դիմադրում է զուտ իր անձնական շահի համար, իր ազդեցության համար, եւ կա եւս մեկ տարբերակ, այլ տարբերակ չունի, հյուսիսից պարզապես իրեն թույլ չեն տալիս հենց այդպես հեշտ հեռանալ։ Իսկ մեր իշխանությունը արդյոք հյուսիսի պարտադրանքով չի շարժվում։ Հիմա իշխանությանը եկեք դնենք մի կողմ, իշխանությանը կանդրադառնան։ Ես տես, տես, Էլիզա ջան, մենք խոսում ենք երկու ինստիտուտների մասին, երկուսն էլ վատթարագույնն են։ Մեր համար, մեր ազգի համար երկուսն էլ այսօր վատթարագույնն են։ պետական շահի տեսանկյունից։ Այո, ազգային շահի տեսակետից։ Նա էլ է մեղադրելի, սա էլ է մեղադրելի, բայց երբ որ այս մի մեղադրելին, որը այսօր ակնհայտ սպասարկում է թուրքական, ադրբեջանական շահը, թաքնված էլ նաև ռուսական շահը, հասկանում եք, անընդունելի է, անընդունելի է։ Հիմա հարց, մեր եկեղեցին իր լռությամբ բազում անգամներ նա պետք է աղաղակեր, զանգեր խփեր, քրիստոնյա աշխարհին խառներ եւ չի արել։ Չի արել իհարկե պարտադրանքով։ Պարտադրանքով։ Հասկանում եք, բայց նրա տված վնասը հայկականությանը, հայոց ընդհանուր ճակատագրի առումով անհամեմատելի է իշխանության տված վնասի հետ, հասկանում եք։ Ես այսպես եմ ուզում դնեմ նժարների վրա։ Այս նարատիվները, որ մտել է մեր կյանք եւ ամեն օր նոր մի բան է գցվում շուկա, իսկ տակից գնում է հակազգային ընթացք, հասկանում եք։ Այսինքն օրվա համար թեմա է գցվում, իսկ տակից հանդիպում են Թուրքիայում, հանդիպում են, չգիտեմ, Գաբալայում եւ այլ ինչեր են անում տակից, բայց հետո մեզ փաստերի առաջ են կանգնացնելու ինչպես եւ տարիներ շարունակ անընդհատ կանգնացնում են։ Այստեղ պետք է նայել։ Ասում եմ, սա կաթողիկոսի բարեվարքության հարց չի։ Հիմա լավ, եկեք անդրադառնանք այն 10 եպիսկոպոսներին, որոնց դուք ձեր խոսքում անդրադարձաք, նշելով, որ բարեվարքության առումով խոցելի են։ Հիմա խոցելի էին դրա համար կիսեցին իշխանության այդ օրակարգը բարեփոխումների գնալու։ Եւ առհասարակ, եթե իշխանությանը դնենք մի կողմ, իրենց համար այդքան դժվար է գնալ սեփական վարքագծի վերանայման, գնալ բարեփոխումների, բարձր հոգեվորականների համար, որ իրենք կարողանային նախաձեռնել այդպիսի բարեփոխումներ եւ այսօր չհայտնվեին ուղղակի այս վատ իշխանությունների թիրախում, այսպես ասեմ։ Տեսեք, ինչպիսի բարոյական մթնոլորտ որ կա մեր հասարակության մոտ, այդպիսի բարոյական մթնոլորտ է թե իշխանությունում, թե եկեղեցում, թե կրթությունում, թե մշակույթում, հասկանում եք, մենք չենք կարա նույն բանը անելով, նույն բանը անելով ստանալ այլ արդյունք։ Հասկանում եք, որովհետև անբարո վիճակ է, անբարո վիճակ է չորս կողմը։ Ամեն ինչում ես դու դրա հետ առնչվում։ Անընդհատ քո դիմաց գալիս է այդ բանը։ Մենք մեր բնությունն էլ ենք ավիրում, մեր հարստություններն ենք ավիրում, մեր ժառանգության վրա թքած ունենք, մեր հողերի վրա թքած ունենք։ Չէ՞ որ էս քաղաքականությանը կան աջակիցներ, հա, նվիրյալներ, մի դոշ են ծեծում, մի չգիտեմ ինչ են անում, կա չէ՞ այդ ամեն ինչը։ Սա Դե ասում են եղածը պաշտպանել է պետք, պարոն Պետրոսյան։ Մենք Արցախի օրինակը ունենալով մեր աչքի առաջ պետք է օրինակը ի՞նչ է։ Այսինքն այն ժամանակ, եթե մենք այդ շրջանները հետ տայինք Ադրբեջանի խաղաղ լուծման գնայինք, մենք կխուսափեինք պատերազմից, կպահպանեինք լռիմը։ Մենք կարող էինք ոչինչ էլ չտալ, ստատուս քվոն պահպանել։ Կարող էինք։ Եթե ի սկզբանե ճիշտ ուղղությամբ տարվեր։ Մեզ գցել են թակարդը ու անընդհատ են գցելու։ Հիմա էլ ես տրիպով են գցել թակարդը, հասկանում եք, երբ որ դու անողնաշար կեցվածք ունես, ես պետությանն եմ ասում, հա, երբ որ դու սուբյեկտ չես, որը որից ճառագում է համապատասխան էներգիա, զգում ես նրա կարմիր գծերը, հա, զգում ես նրա ոնց ասեմ, կամային կարողությունները, քո հետ այլ կերպ են շփվում։ Երբ որ դու կամազուրկ, ասում եմ, պինգ-պոնգի գնդակ ես, քեզ կտշեն անընդհատ էս կողմ, էն կողմ, քեզ էլ հələ բան կարեն, որ քո համար սա է լավ, սա է լավ։ Իսկ քանի որ ժողովուրդն էլ սովորել է, ոչինչ չանելով արդյունք ակնկալի, չգիտակցելով, որ ամեն ինչի համար պետք է աշխատանք, առաջընթացի համար պետք է ուսում, հա, հարստանալու համար պետք է աշխատանք եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց չէ, հասարակությունը, աղտոտված հասարակությունը եւ նստած տեղը ընդամենը ուզում են, որ իրանց համար ինչ-որ բաներ արվի։ Այ սրանից օգտվում են այս իշխանությունները, անկյալ են, չէ՞ ասում, անկյալ։ Նույն կրավորական դիրքավորման արդյունք է, որ նաև մենք ունենք հոգևորականներ, որոնք բարեվարքության հետ կապված խնդիրներ ունեն, այսինքն հանրությունը չմերժեց հավաքական։ Էլիզա ջան, նրանց կերպարը։ Սա մի ամբողջական համակարգ է, աղտոտ համակարգ է։ Պետություն, եկեղեցի, ամեն ինչը։ Մենք էլ հետ, ես ու դու էլ հետներ։ Սա մի համակարգ է, որի մեջ մենք ապրում ենք։ Մեր խնդիրը այդ համակարգը փոխելն է։ Փոխելը։ Բայց ինչպես։ Անընդհատ փոխելով։ Մարդիկ եթե եկել են ինչ-որ մի աստիճանի իրենց պետականության մեջ, անընդհատ փոխել ու մաքրաջրել են, անընդհատ, հասկանում եք, մենք սովետական են, ես հիշում եմ, երբ որ աշխատանքային ժամը վերջանում էր, ինչքան գործարաններ կար, ամեն մեկը մի բան թևի տակ գցած գործարանից տանում էր, որովհետև համարում էին, որ դա պետքա տարվեն։ Այսքան երկաթի գարաժներ ա սարքած, երևի թե դրանց 90% այդ գողացված մետաղով, բանով, այսինքն սովորել էին, որ ձգտում պետք չի, ստեղից կհանեն, այնտեղ կգնաս գործի, մի բան կթռցնես եւ այլն, եւ այլն։ Եւ այս սերունդը պետքա փոխվի, բայց ցավոք սրտի եկավ նոր սերունդը, որը բարոյական առումով շատ ա զիջում են հին սերունդին գոնե։ Հասկանում եք, հեշտության, վայելքի եւ այլ եւ այլն, եւ դժվար է այս տեսակին բացատրել, որ Արցախի կորուստը դա շատ դաժան բան է։ Դժվար է բացատրել, որ այդ մարդկանց առջև դու պատասխանատու ես, այդ մարդիկ, որոնք կորցրել են իրենց տները, իրենց ինչքը, իրենց բանը, եկեղեցիները, իրենց գերեզմանոցները, իրենց, հասկանում եք, դժվար է, չեն ընկալում։ Ես իհարկե հիմնականում եմ ասում, հա, իհարկե կան հրաշալի երիտասարդներ, որոնք քաջ գիտակցում են, եւ այդ երիտասարդներն են, որ գնացին պատերազմ, հա, գնացին, բայց այդ անկազմակերպ դավաճանական վարքի եւ կազմակերպվածության պատճառով եղավ այս արդյունքը։ Հասկանում եք, մենք համակարգը պետքա փոխենք։ Այդ համակարգը եւ նոր մարդկային հարաբերություններ կստեղծի, նոր ընտրության, արդար ընտրության իրավիճակ կստեղծի, հասկանում եք, նոր պատասխանատու պաշտոնյաների իրավիճակ կստեղծի։ Տեսեք, օրինակ, եկեղեցուց ենք խոսում։ Արդյոք մեկը հաշվել է, թե ամեն կիրակի բյուջեից ինչ ծախսեր է գնում, որ այդ բոլոր այդ պատարագներին տարբեր շրջաններից եկող կամ անգամ քաղաքից գնացող պաշտոնյաները իրենց մեքենաներով, վարորդներով, ոստիկաններով, ահռելի ծախսեր է դրանք։ Իսկ պաշտոնյան իրավունք չունի հանգստյան օրերին օգտվի ծառայողական մեքենայից, բենզինա եւ այլ, մեկը հաշվել է դա, անպատասխանատու վիճակ։ Հասկանում եք, այսինքն իշխանությունը ուզուրպացված է եւ պատասխանատու չի եւ անգամ չի էլ զգում, որ պետք է պատասխանատու լինի։ Այս սրան ենք մենք։ Սա անթույլատրելի բան է։ Մեր նման, գիտեք, անընդհատ արդարության ձգտող ժողովրդին, մենք շատ լավ ժողովուրդ ենք, շատ լավ, բայց իրավիճակը մեզ բերել է այսենց անբարո վիճակի է բերել, եւ մեղք ունենք եւ չունենք։ Իհարկե, այսօր տեսեք ուր ենք հասել, եկեղեցուց ենք խոսում, ազգային էլիտա չունենք, չկա մի հեղինակավոր անհատ, հա, որը գոնե մի անգամ ձեռքը խփեր սեղանին, կարգի հրավիրեր այն կողմ, այն կողմ, չկա, չեն թողել։ Բոլորին հողին հավասարացրին։ Էսի բոլշևիզմի բանը, լավագույն նմուշը, հասկանում եք, ով իրանից մի բան ներկայացնում էր, այն թափառող շների նման հարձակվում ու բզկտում էին այդ խեղճ մարդկանց, լռեցրին, հասկանում եք, լռեցրին։ Վարկաբեկեցին։ Այո, հա, հա, այս սա փոխել է պետք։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտը օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Պարոն Պետրոսյան, ամփոփելով մեր զրույցը, հիմա ընտրություններին ընդառաջ Եվրամիությունը Հայաստանին 12 միլիոն եվրո է տրամադրելու հիբրիդային պատերազմի դեմ պայքարելու եւ մասնավորապես Ռուսաստանից եկող վտանգները չեզոքացնելու համար։ Նաեւ հայտնի դարձավ, որ Հայաստանն է նման խնդրանքով դիմել եւ Հայաստանին կցուցաբերվի նույնպիսի օգնություն, ինչպիսին Մոլդովային։ Դուք ինչ կարող եք ասել։ Մենք կկարողանան այս գործող իշխանությունները իսկապես պայքարել հիբրիդային պատերազմի դեմ, որը տարվում է Հայաստանի Իմ գնահատմամբ այդ գումարը զուտ տրամադրվում է այս իշխանություններին, որպեսզի նրանք վերարտադրվեն, քանի որ նրանք կետ առ կետ կատարում են այն պահանջները, որը դրվում է մեր պետության առաջ, միջանցք տրամադրել, հասկանում եք, նրանց պետք է այդ միջանցքը։ Դրա համար ամեն ինչ կանեն, որպեսզի այս իշխանությունը պահպանվի, որպեսզի այդ բանը անեն։ Չզարմանաք, որ վաղը այդ միջանցքի մաս կազմի հանկարծ Ռուսաստանը։ Արդեն հայտարարել է։ Բա ո՞նց։ Ես չգիտեմ, ձեր մոտ եմ ասել, թե չէ, երբ որ տրիպի մասին խոսք գնաց, ես ինչ որ միտեղ ասեցի, որ այնտեղ երրորդ կողմի ինչ որ անուն էր շոշափվում։ Ես ասեցի, չզարմանաք, որ Ռուսաստանը լինի։ Այսինքն, այս բաների, գիշատիչների միջավայրում զոհի կարգավիճակով սեղանի կողքը կանգնելը գլխահակ անթույլատրելի է։ Ասում եմ, մենք ցույց չտվեցինք մեր կարմիր գծերը։ Մենք ուրանում ենք Արցախը, ուրանում ենք ցեղասպանությունը, հասկանում եք։ Այսինքն տարվում է այս քաղաքականությունը, սա աններելի, անթույլատրելի բան է։ Ցանկացած առողջ բանականությամբ մտածող հայի համար, ընդհանրապես ցանկացած մարդու համար, սա աղետալի ճանապարհ է, սա կանգնացնել է պետք։ Ցավոք սրտի չի ստացվում, չի ստացվում, այնքան բզկտել են հասարակությանը, հասկանում եք, եկեղեցին բզկտեցին, կուսակցությունները բզկտեցին, մի խոսքով հեղինակություններին անվանարկեցին եւ ու այս ժողովուրդը շվարած մնացել է, շվարած մնացել է։ Վաղը կարող է այդ ընտրություններին, ընդ որում ձեզ ասեմ, այդ 12 միլիոնը զուտ բանա միջամտել է մեր ներքին գործերին։ Հա, նույն ձևի Ռուսաստանն էլ կասի, ես էլ 12 միլիոն տալիս եմ։ Իմ թևին։ Հա, հա, հիբրիդային, հասկանում եք, սա ցավով պետք է նշեմ, որ արևմուտքի այն ուժերը, գլոբալիստական ուժերը, որոնք բարոյականությունը ավելի ցածր դրեցին, քան շահույթը, մի ժամանակ մենք ամեն ինչով սպասում ենք, չէ, որ այսպես ինչ արձագանք կլինի արևմուտքից, կար, չէ, այդ բարոյական նորմերը կար, չէ, սպասում էինք այդտեղից գնահատականի, հիմա ինչ, այնտեղ չկա արդեն դա, հասկանում եք, ու սա մենք պետք է արդեն մտածենք, մենք չպետք է հանուն Ռուսաստանը հանելու զոհաբերվենք Եվրոպային կամ Ամերիկային, հա, սա այդ առճակատումը ինչ ենք բերում մեր դաշտ, հասկանում եք, սա վատ բան է, սա վատ բան է, մենք հիմա ընդդիմությունը պարտավոր է միայն ազգային դրոշով, ազգային դրոշով համատեղ հանդես գա, որպեսզի կարողանա այս ընթացքը կանգնացնի։ Բայց ոչ այնտեղից սպասարկվող ընդդիմությունը, ոչ այս կողմից սպասարկվող, հասկանում եք, սրանք են մեր տունը քանդում։ Շնորհակալ եմ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ Եղիշե Պետրոսյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։